Բարձր հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի գործընկերներ, թույլ տվեք ներկայացնել 21 թվականի մեր նախարարության հետևյալ 3 բնագավառներին, այն է տրանսպորտ, ջրային տնտեսություն և էներգետիկա բնական պաշարներ, այդ մասին առնչվող կատարողականը։ Ընդհանուր առմամբ նշեմ, որ 21 թվականին պետական բյուջեից նախարարության 22 ծրագրերի և 160 միջոցառումների համար հատկացվել է 243 միլիարդ դրամ, 243-ը 815 միլիարդ դրամ, նախատեսված 257-ի փոխարեն, և կատարողականը կազմել է 94.5%։ Դրանից ծախսային մասը, ինչպես պարոն Խաչատրյանը նշեց, 201 միլիարդ 372 միլիոն դրամ է, և ծախսային մասի կատարողականը կազմել է 93.8%, իսկ ենթավարկերով նախատեսված 42.4 միլիարդի կատարողականը տոկոսներով կազմել է 98.3%։ Սա նախորդ տարվա համեմատ բավական դրական տարբերություն կա, 85.5% էր նախորդ տարի կատարողականը։ Այսօր ներկայացնում ենք հետևյալ 3 ոլորտները, տրանսպորտի ոլորտով դա կազմել է 61.9 միլիարդ դրամ, 3 ծրագրեր են 34 միջոցառումներով, ջրային տնտեսության ոլորտով 28.2 միլիարդ դրամ, 5 ծրագրեր են 38 միջոցառումներով, և էներգետիկ ու բնական պաշարների ոլորտով 41.8 միլիարդ դրամ է, 3 ծրագիր է 13 միջոցառումներով, այսպիսով 3-ը միասին կազմում է 132 միլիարդ դրամ, 3-ը միասին կատարողականը 93.7% է, իսկ առանձին ոլորտներով տրանսպորտի ոլորտին 91.2%, ջրային ոլորտին 91.8% և էներգետիկ ոլորտինը ու բնական պաշարները 99.1%։ Հիմա այս 3 ոլորտները մի քիչ ավելի մանրամասն նշեմ, տրանսպորտի ոլորտը այստեղ 3 ծրագրեր են, որոնցից 34 միջոցառումներով ամենախոշորը դա 10-40 ճանապարհային ցանցի բարելավում ծրագիրն է, որը իր մեջ ընդգրկում է ամբողջ հատկացված գումարի 97.8%-ը և կազմ է 66.3 միլիարդ դրամ։ Եվ կատարողական այստեղ կազմել է մոտ 60.5 միլիարդ, 91-ից մի քիչ ավել տոկոս։ Այստեղ խոշոր ծրագրեր են պետական նշանակության ավտոճանապարհները և տրանսպորտային օբյեկտերի հիմնանորոգումը, այս հատվածով 218 կիլոմետր է կազմել հիմնանորոգումը, միջպետական հարաբերական մարզային նշանակության ճանապարհների պահպանումը և միջին նորոգումը։ Այս ծրագիրը իրականացվել է 95%-ով, որտեղ և պահպանումն է և միջին նորոգումը, միջին նորոգման է ենթարկվել 77.5 կիլոմետր ճանապարհ, մյուս հատվածը հյուսիսարավն է, M6-ը, Բագրատաշենի կամուրջը և նաև կենսական նշանակության ծրագրերը, որոնց ընդհանուր բյուջեն կազմել է 22.7 միլիարդ և իրականացվել է 137 կիլոմետր ճանապարհի կառուցման հիմնանորոգման աշխատանքներ։ Սա ամենամեծ բլոկն է տրանսպորտային, մյուս ծրագիրը դա երկաթուղուն առնչվող ծրագիրն է, երկաթուղային ցանցի զարգացում ծրագիրն է, որտեղ հիմնական աշխատանքները ամբողջությամբ կատարվել են, մեծ հաշվով այստեղ մեկ գլխավոր ծրագիր կա, դա երկաթուղու սուբսիդավորումն է, նախատեսված է եղել 394 միլիոն դրամ, որը ամբողջությամբ կատարվել է։ Մյուսը ավիացիայի բնագավառում վերահսկողության ծրագիրն է, սա ավիացիայի բնագավառի քաղաքացիական կոմիտեի ծախսերն են, որը փաստացի 1 միլիարդ 101 միլիոն հատկացված է եղել, 1 միլիարդ 51 միլիոնը կատարվել է։ Ջրային տնտեսության ոլորտ, այստեղ նախատեսված է եղել 30.7 միլիարդ, ծախսվել է 28.2%-ը, մոտ 91.8%, 5 խոշոր ծրագրեր են 38 միջոցառումներով, ամենախոշորը, որին մոտ 21.5 միլիարդն է բաժինն ընկնում, դա ողորմական համակարգի առողջացման ծրագիրն է, որը
փաստացի 19.8 միլիարդը իրականացվել է։ Մյուս խոշոր ծրագիրը այս ուղղությամբ ջրամատակարարման ջրահեռացման բարելավում ծրագիրն է, 11 միջոցառումներ են ընդհանուր առմամբ, 7.4 միլիարդից իրականացվել է 6.6 միլիարդը, մոտ 90% կատարողական։ Հաջորդ ծրագիրը այս ուղղությամբ Բարպահասևան թունելին է վերաբերում, որը իրականացվել է բացառությամբ մի շինարական աշխատանքի, որի գումարի մի մասը տրվել է տարվա վերջում, մյուս մասը այս տարի։ Այստեղ կոլեկտա դրենաժային ծառայություններն է, սա մելիորացիանն է, որը փաստացի ֆինանսավորվել է 320 միլիոն դրամով, և ջրահեռության ոլորտում մոնիտորինգի ծրագիրն է 1 միլիարդ 264 միլիոնից 1 միլիարդ 260 միլիոնը իրականացվել է։ Մյուս էներգետիկ ոլորտն է, այստեղ պատկերը հետևյալն է, 42 միլիարդ 259 միլիոն դրամ էր հատկացված, 41.884-ը ծախսվել է, կամ 99.1% կատարողականը։ Երեք ծրագրեր են, մեկը էներգետիկ ոլորտի ծրագրերն են, որոնց մեջ ամենախոշոր բաժինը ատոմակայանին է, գիտեք, որ պարբերաբար ատոմակայանը կանգնում է, այսպես ասած, վերանորոգման, և նախորդ տարի բավական մեծ ծավալի, մոտ 19 միլիարդ դրամի վերանորոգման աշխատանքներն իրականացվել։ Նաև մի շարք այլ ենթակայաններով, Աշնակի ենթակայանը նախորդ տարի ավարտվեց, իսկ Արածունի, Չարենցավան և Վանաձորը, որոնք նախորդ տարի սկսվել էին և որոշակի ծախսեր արվել են, բայց դրանց աշխատանքները դեռ շարունակվում են։ Այստեղ ունենք մենք կնդերքի ուսումնասիրությունների գծով ծրագիր, որը 53 միլիոն էր ընդամենը, 40 միլիոնը կատարվել է, դա երկրաբանական ֆոնդին է վերաբերվում, և ունենք ռադիոակտիվ թափոնների կառավարման ծրագիր, որ 37 միլիոներ ամբողջովին իրականացվել է։ Ես փորձեցի այսպես կարճ երեք ոլորտները ներկայացնել, հասկանալով, որ ոլորտները հետաքրքիր են, շատերիս հետաքրքիր, փորձենք հարցերով մանրամասնել։